Bare abulenze, também os brawler de arxaca pera, a velhice de ovutas viking brawler de arxaca pera, o mingshan o quink mer brawler de arxaca neto codor guys, a bramen no de arxaca youtube na com brawl stars, seria lá que as nis like o bajor está gravi a likin, et ampalman chumoran as unsas, mas is vajo ovutas lini lo gazan stream, já multi no vapsi a menor stream ca tak, estou etel unsas mas de red e maci, toc v principi es normal que net si diaz ovutas, te net que ovutas brawler nenen, es artani maskan drelem, o es a kishnek tak Warren, mă tână că ișca cica, tak ura. Warren, Warren, ișca peș. Ești du când îți leles, leles când zic, ha ha ha, lelem, tak masket ca vor drilles. Hen, te se leses sori, șor mai kin tele ce. Aici mai cica două să, nu normală, normală. Fuh, vso, te davai că lelem, du să le tână că ișca catar, mă să catar, Phoenix îmi tele pati etang. Dex, Brawlerner, Vochchoin, Vochchoin, Barev Max, Barev Bull, Barev Nita, вот Barev Artsuku iz la Artsukara. Всё, вот так то вот. Vochchiner, hello, hello. Ոնց եք, լավ եք, ախպեր ջան։ Լավ եք, ոնց քնեցիք։ Լավ, լավ, մերսի շատ, մերսի շատ, շատ լավ քնեցինք, շատ լավ քնեցինք։ Ահա, Արչը մեռավ, ինչ խոսքը փելա, բայց Արչուկ կա նշնա։ Такс, ну, Ари, Ари, բանը Viking Vivi, Vivi, չէ, ապա ով էր Nivi, Navi, Niki, Niki. Niki, Niki, Niki. Так, մեզ պետք է ետանք մենք բանը Brawler Phoenix-ի մոտ։ Այո, փոխ, նո, ասենց ասեմ, ժողովուրդը ծոր չի մանան էլի, անգիր գիտեմ, մեկ էլ ազիվ լավը բախտնես բերես Warren-ը, թե չի ասում էի Warren-ի մոտ ենք ծիպետ։ Շատ լույսը։ Так, արի արի մտա ենք լո Phoenix-ի մոտ տենակ իշկա չկա։ Так, արա Phoenix-ի մեջ տան կողքներ։ Ուժս։ Так, Niki, արի, արի ապես ջան, արի ետանք ոնց որ ասումա։ Так, տոկ, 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 Phoenix կալյակ էլ Դուք դուք մտեք, օ, շնորհակալություն, օ, Phoenix, լեգենդար թուրը, այս խա ձևը փոխվել թրիաշկիս, օգտագործել ես Phoenix, օ, տակ դվոտ, բարև ձեզ, ողջույն, ողջույն, բարև Նիտա, բարև, բարև, ախպեր ջան, ասա, փորձարկումներ ենք կատարել, օ, շատ լավա, շատ լավա, Phoenix, շատ լավ փորձարկումներ եք արել, տակ, նու, մենք եկանք ես ու Nikin ասենք, որ ձեր քաղաքը շատ լավնա, մենք Poco-ի տունն ենք մնացել իդեպ, ու մեզի ահավոր դուր եկավ, սաղ լավ էր, լավ քնեցիք, շատ, շատ, այդ դրա համար հատուկ եկանք, շատ լավա, այո, այո, շատ լավա, Phoenix, տակ, շտո մենք ուզում ենք հայտնենք մեր շնորհակալությունը, ոնց որ ասում եմ, Phoenix-ների քաղաքին, օ, տակ, ոտ, այդ էր, վսյո, մենք ետանք, թե ինչ-որ բան ունես մեզ ասելու, տակ, ձեզ նույնպես, նու, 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 չէ, ետանք, նու, ձիպը, ինչ-որ բան ունես ասելու, թե չէ, մինչև դու գրես, ես թրինն է, պրոստը կինոյա, մենք ես քանի օրը պատրաստվում ենք, ինչ եք պատրաստվում, և պատրաստվում եք, Так, Brawl Town-ի հետ, так, մի պատերազմել ենք Brawl Town-ի հետ, այս քանի օրը, ո՞նց էս քանի օրը, Նիկի ո՞նց էս քանի օրը, այս քանի օր շատ լավ է ձեր համար, հա, մենք ձեզ կօգնենք, մենք ձեզ կօգնենք, իհարկե միանշանակ, մյուս օրը երևի, հա, վաղը չէ մյուս օրը երևի, տակ էդի քեզի անեց, վաղը չէ մյուս օրը, վսյո, օքեյ, շատ լավ է, շատ լավ է, մենք ձեզ կօգնենք, ինչով կարանանք, իհարկե մենք դες թուլ ենք, ո՞նց որ կարող ես ձեր թրից տակ մի անգամի ձեզ սենց, ո՞նց որ կարամ, էսի ջարդ եմ, էսի ջարդ եմ, չէ, ապսոս, չէ, չէ, չեմ կարոտա, ա, նու, ոչինչ, նու, ոչինչ, թե չէ, ես շատ լավ թուր էր, ես թուր ուժս պրրստ է, ուզում եմ այդ թրից մի քանի ատել, ինչի համար, Phoenix-իս, թե ումա Brawl Town-ը շատ թուլա, ու, ձեզի դաժը ես թուրն է պետ, ես թուրը դեմ, որ կարս դաժը չոգտագործես է, հա, բայց դե ավելի ուժեղ լինելու նավսյակի, նո, հա, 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 հետաքրքիր է, ոչմ վաղը չեմ ես օրը պատրաստ, բախի վաղը չէ օրինակ, ինչ նա խանգարում ձեզ, որ ես հասկանամ, էլի պրոստը, պրոստը կինոյի եցյատի չէ, հա, ինչ նա խանգարում ձեզ, որ վաղը չհարցակվեք, գործեր կան մի քանի հատ, հասկանալի է, գործեր կան, եւ բրավլերներին չէ, Նիկի ուժեղ հասնելու համար, իսկ ինչու այսօր չեք հարցակվում, Նիկի, այդ հարցը նոր ես տվեցի, տակ, նու, լավ Phoenix, ես ու Նիկին էթանք հանգստանանք, ինչքան է, որ սաղ գիշեր քնել ենք, բայց դե էթանք ոնց ես մա Poco-ի տուն, հա, դավայցի, դավայցի, Նիկի արետևիցս, Նիկի շուրտարը, Նիկի կինոյա, գնացինք Poco-ի տուն, տակ, բրավլերներ, էթանք ինքի ճաշ կպցնենք, հա, սաղ գիշեր չենք քնել, տակ, արիստը, պրոստը կինոյա ժողծ, ես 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 վատ Նո, նայ, վաղը չէ, մյուս օրը Phoenix-ը պատրաստվում է հարձակվի։ Phoenix-ը ունի եսի միշտ թերեր ժողովուրդս, որոնք որ Phoenix-ի օֆիցիալ թերից ավելի ուժեղ են։ Իս Brawl Town-ում սաղ Phoenix-ի թերերով են։ Հələ կեսն է նորմալ կրվել, չգիտի։ Իս իմ կարծիքով պետքա գնանք արդեն։
Ձեզ, պետք է գնանք արդեն, իսկ կարող է մնանք գիշերը, փորձենք այդ թուրը վերցնենք, կողանանք, խայց եթե դա զբանանենք ժողովուրդ ու բռնվենք, հաստատ շատ վատ կստացվի։ Տաքս, նո, օքեյ, լավ, օրիջին, ես ի՞նչ կմփոցեր։ Չո, հլո շուտ արալի չի, ի՞նչ ես ի՞նչ կմփոցեր։ Տաքս, ի՞նչի, տոկ, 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 էսի ժողովուրդս հակնում ենք, հետ ի՞նչ կմփոցեր, հետ ո՞վ էր, հետ ի՞նչ կմփոցեր, Մաքս է դու էիր, ուժը սոր ես ի՞նչ ձեներ, ես ի՞նչ ա, հեջ, հա, ֆու, Phoenix, ոչ մի բան, լավ, Phoenix, Phoenix, իդեպ, ես ու Նիկին, Նիկի, ուր ես Նիկի, ոտ, Նիկին որոշեցինք էդ հանք աղպես ճան, մի քիչ հանգստանանք, մանգանք մեր համար, ստոպ, ինչ պատա ես Նիկի, ինչը ստոպ, ինչը ստոպ, այդ ինչ ես անում, հազիվ, մի բան պետք ա վեկա, խես գորմ, նու կնա վեկա ու նորմալ ես տղին, հա, Phoenix, ես ու Նիկին ուզում ենք էդ հանք մի քիչ քաղաքից, են կոմ շրջենք, ոտ, ասի զգուշացնեմ քեզ, ոնց որ քո քաղաքում ենք արդեն ապրում, մի րոպե եկա, հա, ասա Phoenix, ասա, ոտ, աղբիր ջան, ընկեր ջան, Մաքս, իդեպ քեզի շատ ասազում է Phoenix Բրունյան, բադուկ ու Նիկին ինչքան ժամանակ եք ճանաչում իրար, նու անկեղծ ասած շատ քիչ ժամանակ, նայ, ես վիկինգների բրավլերներից էի, ոտ, ու ինքն էլ լավ ախրանիկ էր, ուտես մեր եկավ մեր քաղաք, մի քիչ դարպասին հետևեց, ու տենց ոնց որ ընկերացանք, ոտ, ու որոշեցինք այդ քաղաքով զբոսնելու, նու աշխարհով ավելի ճիշտ, նո տակ տոտ, մենք դաժե որոշել ենք տիեզերք ենք, բայց այդ չգիտեմ երբ, ոտ, տիեզերքում է չէ բրավլերներ կան, ու ժողովուրդս ես թվա տիեզերքում է բրավլերներ կան, պարզա, պարզա, բա, հիմա սպասենք, ոնց որ ասում են Նիկին գա, աղբեր ջան, ու այդ հանք, ոն տակ դոտ, այդ հանք կարելա, չէ, հետա մանգալ մեր համար, հետո արդեն կգանք, ոտ, լավ, դե գնացեք, լավ, հա, ես ինչ եք ամ, ես ինչ, այյան նոր, տակ, ստոպ, ստոպ, պախի, պախի, որը շուտա, յաց, ատի չո, պրոստը կինա ժողոցս դզեց, դզեց, որը պրոստը հանեց իրա բրունյան, տակ իմ հետևից ոչ մեկ չի գալիս, ֆուխ, շանդոյս, որը վազի, որը, տակ ժողոցս չգիտեմ ինչա կատարում, բայց վազենք միտեղ ու կհանդիպենք։ Ֆուխ, ժողովուրդս պրոստ կինենեք, արդեն գիշեր է բրավլերների աշխարհում ու ես հազիվ փախել էի անտար ու ոնց հասկացա Վորնի մետևի չփախել, ես չգիտեմ Վորնի մտքին ինչ կար, որ ինքը գնաց տուն, տնից հետո եկավ ու միանգամից այտենց ոնց որ ասում է Բրոնյան հանած էր, տաքս դո կինոյը պրոստը, օյ մասկան, տաքս ու ես տեղից որոշեցի հետևեմ, չգիտեմ ինչքանով էտ ամեն ինչի մոտ կստացվի, բայց ժողովուրդս փորձենք հետևենք, տաքս ընդեղ Մաքսը կա, հինա Վորնը, Վորնին հինա, վայ ես քու Վորնն արա, ոնց կայլեր մորանալ մասկան, հրա ոնց կայլեր մոր, նո շատ վախտելի ես էլ էի մորան, պրոստը չգիտի որ սենց կարա մորանա ու իրեն վսո բանդ, արի հետևիցս, տաքս ու սո բանդի մոտով գիտի կայնացնելեն ու սկսեն հետը խոսան, կայնացրեք, հա, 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 դու որըն, տզեց, խպում են ընդե որընին, շանդոլի զիարը, տաքս մնում ժուրծի երկի ինձի չտենան, տաքս, ինվորմացիա տուր բրավլ թաունի մասին, թե չէ արջը կուտի կես, որըն, որըն մենակ չասես ոչ մի բան, որըն մենակ չասես ոչ մի բան, չէ, չեմ ասի, թող ուտի, ոյ դու մոլոդեց, տաք արջ չուտես դու, չուտես որընին, ոյ, ուխ, կամաց խոսամ, շանդոյզը մի բան կլինի, տաք ավելավասած հետևենք, կակրաս արջը սովա սպասեք, տաքս, նու դժվար ժորդս երկի Phoenix-ը թողի, որ արջ ուտի, Վորնը վսյոտըքի իրան պետքա, ոտ տաք դոտ, տաքս, մնում է իհարկե մի ձև հասկանանք, ոնց ենք Վորնին հետ բերելու, տեք, նու ամենավերջի վայրան բանտը կգցեն Վորնին, ոտ, էտի ամենաշատը, դու մեզ մոտ ես եթե չասես Bravel Town-ի հետ կապված տեղեկություններ, քեզ բանտ կտանք, տաքս, իրան բանտը ժողովուրդս կտան, տվեք, վսյո, Սյո, այո, այո, Վորնը ժողովուրդս ոչ մի բան չասեց մեր մասին, մալադես, իսկական բրավլեր է, Վորնին մալադես, տաքս, իհարկե աբսուրդ, Վորնը ժողովուրդս գնաց բանտ, ու դու մեր հետ ես պատերազմելու, տաքս, նո, Վորնը կրվելու է Phoenix-ի մոտից, բայց դե էտի վստահեմ, ես ոնց է կատարվելու, մեզ պրոստը պետք է ժողովուրդս մի ձև Վորնին դեից հետ բերել, ոտակ, տաքս, օքեյ, ոնց հասկացած ենք, իսկ հիմա ինչ հա, Phoenix-ը որոշում է ինչ քնեն, հա, այդ քնեն թե ինչ, անպայման, երազեք, այդտենց, այդտենց որը դու խտեղ ապեր, ես քեզ հետ կբերեմ, ես քեզ հետ կբերեմ, տաքս, օքեյ, վսյո, ուրեմ ժողովուրդս ես հասկացա, մենք պետք է պրոստ իմը վազելով այդ Bravel Town-ի, ինչքան է որ գիշերը ու բարին ես ամեն ինչը պատմենք,
Վորոնին ես հետ կբերեմ։ Իսկ դու դիշ լեկու բաժան ոչ թա գրվի։ Ուխ, всё, принципе же ուրտես ես ասեմ, քաղաք տակ պրոստ արդեն կառավոտ եկավ։ Տակ ցինամեք շուտ արա, ես եմ, սպաս, ցինամեք ջան, ես եմ կրիչանես հետս, բարվսակ։ Այ դու ցենիցս ճանաչիր ինձ, վայ մալադեց, հələ բացի շուտ արա։ Բացի ապրեսյո ես շտապում եմ ցինամեք, հետո կխոսանք։ Տակ էլ պրիմո, հելո։ Տակ պարապ մեջ չէ էլ պրիմո, պարապի վազին, ապր մի բան արա, որովհետև կինոյ ալնելու վաղը ժողովուրդս կամ այսօր։ Այո, նո, հուսան ոչ այսօր իհարկե։ Տակ սպար Բարլի, ես հելում եմ վերև, Բարլի, դու տես, Բարլի, նու, Բարլի, ոնց որ ընդեջ, որ ոտս, իտանք շուտ պրոստ ինվորմացիան, ասենք, պրոստը կինը, տակ, Բարլի, դուրը չգիտեմ խի բացա, ինչ հեղեղ ես խար, այդ տաղ ես այմ անաստու էլ, Բարլի, Բարլի, որնը չկա էլ, մերը չինքը. Ինքը էլ մերը չափ էր։ Որոնը պրոստը մնաց ընդեղ բանտում։ Այո, որոնին բռնեցին։ Այսինքն, բանտում մնա։ Ես քեզ խփում, ես ինչ մեղք ուտեմ։ Ոտ։ Որոնը կարոչ, նայ, մենք մասկեք էինք վերցրել այսենց։ Նայ, ոչմ ես այսենց էի։ Ես վիկինգ Վիվին էի։ Ինքը վիկինգ Նիկին էր։ Ոյ, ոտ, ես վիկին, ինքը Նիկին։ Բարջան քեզ ինձ խփում։ Հա ոտ։ Ու հենց որ մենք արդեն տնից դուս էինք գալիս, ոնց որ ուզում էինք գայինք էս կոմ, որոնը ասաց, որ պետք է հելնի վեր տում բան վերցնի։ Վերցնելուց հետո հլը պատկեց, այսպես վիճակով իշտումա ներքև, հլը նայ, այսպես իշտումա ու ընդեղ պրոստը սա հասկանում են, թե ինքով ընդե բապշե, ոնց որ ասում եմ, ընդե բուլը որ կար այդ իրանց այդ վիկինգ, ասաց, որ որոնին տեսել այն օր այդ դաշտում, ու վսյո, նտե բրնին իրան, ու գցեցին բանտը։ Պետք է ազատել իրան։ Բառը չգիտեմ իրան պետք է ազատել թե չէ, բայց ես վախում եմ պրոստը, գիտես ինչից, որ ինքը պրոստը սախ կասի ջոգի բան էլի, տիպ գախնիկը մեր քաղաքի, բայց ոչ մի բան չասած, չէ, ինքը դաժե համաձայնվեց, որ իրան արջը ուտի։ Так что իրան հետո մտ նվեր կտանք ժողովուրդս, մոլոդես որոնին ուտի։ Իսկական բրավլեր։ Նու լյուբոյ բրավլերը ինստու մտենս կանեջ։ Նու ես որ հաստատ տես կանեի։ Իհարկե հերոսի կոչում, դե չգիտեմ ինչի կոչում է ստալու ախպեր, կարևորն էնա, որ բանը Ֆենիքսները իդեպ գիտեմ եթե են հարցակվելու բարդի եւ իրենք հարցակվել են վաղը չեմ ես օրը կամ վաղը նոթ նո տիպը մինչեւ որոնի փակելը վաղը չեմ ես օրը բայց կարող իրենք ջղենանն ու վաղը հարցակվեն բա գժանոց է համաձայնեմ տակ իսկ տեղեկություններից կարամ ասեմ որ իրենց սախ քաղաքը Ֆենիքսի Բրոնիավը ու իրանք ունեն ես միշտ մանուշակագույն թուրս ընս տա օրինակ ոթ չգիտեմ իհարկե դրով իրենք ինչ են որոշել անեն բայց այնպես թուրքա Вот, ընդե բրավլերներ խառնեմ, բրավլերներ, գժանոց ալնելու, ոտ, так что парапек ուժեղացեք մի բան արեք, ախպեր ջան, լինելու, պետք է պայքարենք, այո, չգիտեմ բարլին ինչ ասես, բայց դրանից է լինելու, պետի պայքարենք ու կրենք ոնց որ ասմա, ուժեղացեք, բուլ հլը դու բարձացի վերև շուտ արա, հլը վազի, վազի վերև, վազի վերև, վազի վերև, դաքս, խոպաթո բուլ ժորցս բարձա, բարլի լարի բուլից արցենք դեն կաոտ էս թրից խաբարը թե չէ, նու դժվար ժորցս իհարկե խաբանի, բայց դե կփոր ենք ուսանք մի բան գոնե կասի։ Այ բուլ, բուլ, նայ, Ֆենիքսները ունեն թազա թուր։ Նու իհարկե թրից ոնց որ հասկացա մի հատիկա, այդ թուրը ահա որ երկար է, մանուշակագույն կապուտ փայլերով ու մանուշակագույն ցած ռոզի փայլ տվող թուրը։ Ու ինքը հատուկ տեղա պահում, ոչ ձեռս բրդեմ, ոչ ուրոնը գիտեմ, բայց Ֆենիքս ասաց, որ էսի ահա որ ուժեղա դաժե Ֆենիքսի Բրոնիայից։ Ոդ։ Սպասի հիշեմ, մլի հիշի, ու կտենց թուր, հոպշե, պատմության մեջ կո էդ գրքերի մեջ մի բան կարթացել ես, թե չէ, անունը մոտավոր չգիտես, վապշե չգիտեմ, կարամ ասեմ իրա գույները, ռոզվի, մանուշակագույն կապոտ, սյո, այդես գույներ ուներ ինքը, այդենց ենթադրելով, պուրպրլեյը, Երևի։ Նո, խաբար չեմ ընդհանրապես, ես պրոստ ասում եմ, որ տենց թուրք է։ Ու так что բառնի մենք պետք է մի բան անենք, որ ավելի ուժեղանանք։ Եվ մեզ բառի պետք է շատ խելացի, ոնց որ ասում է, բան պլան, ոդ, թե ոնց պետք է Ֆենիքսներին վարի տանք։ Так что ես առաջարկում եմ, որ ժողովուրդը կոմենտներում գրի, Ֆենիքսները մեր վրա են հարցակվելու ու ինչ անենք ժողովուրդս, որ իրանք թակարդի մեջ գցենք, որովհետև միակ փրկությունը թակարդի մեջ գցելն է։ Գրի դրա մասին կոմենտներում, փոխիս մենք սպասում ենք ժողովուրդս, ոնց հասկացա հաջորդ սերիան լինելու է ամենահետաքրքիրներից մեկը։